Ես Սրփուհին եմ։ Ես Ռիփսիմեն եմ։ Ու մեր ընտանիքում բոլոր երեխաներին անվանակոչել են ամեն մի սրբի անունով։ Մեծը Մարիամն է, Մարիամ Աստվածածնի անունով, Աննան, Քնարիկը, ուղղակի Քնարիկին դատիկի անունով են կոչել, ես Ռիփսիմեն, Գայանեն, Սրփուհին ու երկու եղբայրներս Հովանեսն ու Գրիգորը։ Կրտսեր Սրափիոնյանները տանավակի պապիկի հետ են եկել Արցախից, Քաշաթաղից, առաջին անգամ են աչքի ածնում, մասնակցելու են Ռիփսիմյան սրբերի հիշատակի տոնակատարություններին։ Այս տարի հունիսի 17-ին մեկնարկում է Արարատյան շաբաթը։ Ամբողջ շաբաթվա տոները բովանդակող հոգևոր ազգային կարևոր դեպքերը տեղի են ունեցել Արարատյան դաշտում, որտեղից էլ առաջացել է շաբաթվա անվանումը։ Յոթնորյակը սկսվում է Ռիփսիմյան ցկույսերի տոնով։ Տարին մեկ անգամ այդ օրը Սուրբ Էջ միացնում Մայրաթորից Սուրբ Ռիփսիմեի վանք է տարվում Սրփուհու մասունքը։ Մասնատուփը ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթորի դարպասներից դուրս բերելով հանձնեց լուսարարապետ Հովնան եպիսկոպոս Հակոբյանին։ Սրբազանի առաջնորդությամբ եկեղեցականների և հավատացյալների թափորն ուղղվեց դեպի Սուրբ Ռիփսիմեի վանք։ Վանքում մասունքը բերող թափորը դիմավորեցին Արտակ եպիսկոպոս Տիգրանյանը և հոգևորական դասը։ Տոնական պատարակը մատուցեց Հունաստանի հայոց թեմի առաջնորդական տեղապահ հայր խորեն Վարդապետ Առաքելյանը։ Սուրբ պատարակի ընթացքում օրվա խորհրդի շուրջ քարոզեց Արցախի թեմի Ամարասի վանքի վանահայր Գեղարդ Աբեղա Հովանիսյանը։ Տոներով լեցուն այս շաբաթը խորհրդանշում է հայոց դարձն ու քրիստոնեական հավատքի հաղթանակը։ 301 թվականին վաղաշաբաթի արևելյան մասում դեռ հեթանոստրդատ թագավորի հրամանով հանուն հավատքի տանջանքներով սպանվել են հայոց առաջին սրբուհիները։ Դեպքից 9 օր անց բանտից ազատված Սուրբ Գրիգոր Լուսավորիչը թաղելով նահատակներին կառուցել է Ռիփսիմյանց վկայարանը կամ հանգստարանը, որի շինաքարերը մեղքերը քավող տրդատը բերել է Մասիս Սարից։ Ռիփսիմեն մնացյալ իր քույրերի հետ եկավ Հայաստան աշխարհ և ինքը եղավ առաջին մատրվակներից քրիստոնեության, ով իր նահատակությամբ քրիստոնեության լույսը բերեց Հայաստան աշխարհ։ Այսօր տոնում ենք, տոնախմբում ենք Սուրբ Ռիփսիմեի տոնը այն հավատքով և գիտակցությամբ, նաև հավատքի զորացման սպասումով, որ իր վկայությունը նաև այսօր մեզ ուժ է տալու, որովհետև քրիստոնական կյանքի մեջ վկայությունը մեծագույն առաքինություններից է։ Նա վկայեց իր հավատքը խոսքով, գործով և նահատակությամբ։ Այսօր անշուշտ Փառք Աստծո արյան նահատակությամբ չէ, որ պիտի փաստենք մեր քրիստոնեությունը գոնե մեր երկրում, բայց հավատքի վկայությամբ մենք կարիք ունենք զորացնելու մեր հավատքը, մեր եկեղեցին։ Քչերին է հայտնի, 1970-ականներին Վազգեն առաջին վեհապարի օրհնությամբ Սուրբ Ռիփսիմեի վանքի տարածքում հնագիտական պեղումների արդյունքում գերեզմաններ են հայտնաբերվել գլխատված աճումներով։ Սրանք համարվել են Սուրբ Ռիփսիմեի 32 ընկերուհիների աճումները։ Վազգեն առաջին հայրապետը և Մայրաթորի դիվանատունը հատուկ հաղորդագրություն են հրապարակել, որում ասվում է. Սույն նորագույն հայտնագործությունը մի նոր նյութական վկայություն է հայոց քրիստոնեական հավատքի պատմական վավերականության։ Տարվա ընթացքում ուխտավորների հոսքը չի դադարում, յուրահատուկ կապվածություն ունեն այս սրբավայրի հետ։ Մասունքները գիտենք, որ ամփոփված են վանքում, մասունքին հավատքով մոտեցել են և բժշկություն են ստացել, նաև կույսի հիշատակության օրը նախորդ տարիներին։ Վստահ ենք այսօր էլ բազմաթիվ ուխտավորներ կան, ովքեր իրենց հավատքի պատասխանը օրհնության պիտի ստանան, կույսի մասունքին հպվելով պիտի բժշկություն ստանան, և կանայք կան, ովքեր մայրության բերկրանքին են սպասում, ես խոսեցի ուխտավորներ կային իրենց հետ, որ կարծես թե սպասում են, որ կույսի բարեխոսությամբ նաև Աստված իրենց ավակ պիտի բարգևի։ Ռիփսիմեն, Գայանեն, Մարիանեն և նրանց ընկերուհիները պատմական ավանդության համաձայն հռոմեացի էին, բայց Հայաստանում նահատակված լինելու քրիստոնեության նախորեին հանուն հավատքի իրենց արյունը թափելու պատճառով հայ եկեղեցուն հարազատ են համարվել։ Գրիգոր Լուսավորիչը հայազգի Ռիփսիմեին և հռոմեացի նահատակներին դասել է սրբերի կարգը, իսկ նրանց հիշատակի օրն ավելացրել եկեղեցու տոնացույցում։
Ռիպսիմեի գերեզմանը գտնվում է համանուն տաճարում։ Սրփուհու հիշատակության օրը մինչև երեկոյան ժամերգություն հավատացյալների և ուխտավորների երկրպագության համար մասունքը մնաց վանքում։ Այս եկեղեցին դարձել է իմ կյանքի մի մասը, իմ երկրորդ տունը, որտեղ ես ինձ շատ հանգիստ եմ զգում, և եթե մի կիրակի նույնիսկ այնպես է ստացվում, որ չեմ կարողանում գալ, մի բան պակաս է լինում, կարծես իմ կյանքից, ու մեծ բան եմ ստանում այստեղ գալով։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։